Այսպես ուշադրություն մամուլում գրում է Նետվյանը, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները Հայաստանին զենք է տրամադրում Հնդկաստանի միջոցով։ Վերջին շրջանում հայտնված այդ լուրերը, որ Հնդկաստանից հայերը զենք են գնում, իրականություն է բնականաբար, որովհետև խոսել են նաև իշխանությունները այդ մասին։ Զենք եկելա, չի եկել, ինչ ա եկել, դա կարծում ենք ոչ հրապարակային տեղեկատվություն է և դա թող մնա գաղտնի, բայց Ամերիկայի Միացյալ Նահանգները Հայաստանին զինում է Հնդկաստանի միջոցով, սա կարելի ասել վիճելի թեմա է։ Ինչու վիճելի, որովհետև բացառելի չէ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների թույլտվությունը պետք է Հնդկաստանը ունենար, որ Հայաստանի զենք վաճառեր, որովհետև Հնդկաստանը համարվում է Ամերիկայի համար գործընկեր պետություն և հնդիկները Հնդկաստանը կարելի ասել Ամերիկայի Միացյալ Նահանգների հովանու ներքո է ապրում, գործում և այլն։ Ինչպես օրինակ Ռուսաստանը և ապկի անդամ որոշ պետություններ պետք է համաձայնություն ունենան, որ կարողանան գործողությունների գնալ։ Եվ չի բացառվում, որ Ամերիկան է Հնդկաստանին ասել, որ Հայաստանի զենք վաճառեք։ Այնպես չի, որ հայ հնդկական հարաբերությունները վատն էին և Հայաստանին Հնդկաստանը զենք չէր վաճառում, բայց կարող էր և չվաճառեր։ Ինչքան պետություններ կան, որ այսօր Հայաստանի զենք չեն վաճառում, նույնիսկ որ Հայաստանը ասում է, այդ զենքը ինձ պետք է իմ ինքնապաշտպանությունը ապահովելու համար, սահմանին կրակում են, տվեք հակաօդային պաշտպանության զենքեր, տվեք այսպիսի բաներ, որ ես տեղադրեմ իմ դիրքերում և թշնամին պարտադրված խաղաղության գնա։ Բայց արի ուտես, որ իրենք այդ ամեն ինչ չեն անում, ուզում է լինի նույնիսկ Ռուսաստանի դաշնությունը։ Շատ զենքեր կա, որ Ռուսաստանը մեզ չի տվել։ Իսկ Ամերիկան ասում է հետևյալը, որ ձեզ զենք տանք, հնարավոր է այդ զենքը դուք էլ փոխանցեք Ռուսաստանին, և դառնա հետևյալը, որ մենք ձեզ չենք զինում, այլ զինում ենք Ռուսաստանի դաշնությանը։ Այս ամեն ինչը բնականաբար թողնելու է իր հետևանքները, որովհետև թե Ռուսաստանի դաշնությունը, թե Ամերիկան փոքր պետություններին վերցնում են իրենց ձեռքի տակ, այդ փոքր պետություններին աճեցնում են, և այդ փոքր պետությունները դառնում են իրենց, Հայաստանը ունի պրոբլեմ այսօրվա դրությամբ զենք գնելու, և Հայաստանի Հանրապետության այդ պրոբլեմը երբեք չի լուծվելու, որովհետև ինքը գերտերություն չի, կլուծվի միայն այն դեպքում, երբ ինքը գնա Իսրայելի օրինակով։ Իսրայելը գերտերություն չի, բայց համարվում է աշխարհի մակարդակով զենքի արտադրության ամենակարևոր նշանակալի երկրներից մեկը, և ոչ միայն զենք, այսօրվա դրությամբ Իսրայելի բժշկությունը հավասազոր է գերմանական բժշկության հետ։ Հայաստանի Հանրապետությունը Սովետական Միությունից մազապուրծ եղած մի խայտառակ վիճակում գտնվող, խայտառակ ժողովրդավարությամբ գտնվող երկիր ա եղել, ու այսօր ինչ եք սպասում Հայաստանից, ոչ մի բան ես երկիրը չի կարող տալ աշխարհին, որ աշխարհը ասի, դե գիտեք ինչ կա, նորմալ երկիր ա, նորմալ պետություն ա, գոնե, եթե նորմալ երկիր, նորմալ պետություն չի, խեղճ լավ ժողովուրդ են, խելացի ժողովուրդ են, եկեք օգնենք կզարգանան։ Օգնությունները գրփել են, կերել են, դրա համար էլ օգնություն չկա, չեն էլ տալու։ Ամբողջ աշխարհով մեկ լաց են եղել, փող են ուզել, այդ փողերը տվել են, ինչ-որ տեղ նաև ավել են տվել, իրենց համար բռնել դղյակներ են սարքել այդ փողերով, ու էլի են խնդրել, էլի են տվել, էլի դղյակներ են սարքել, Հայաստանում արդեն ունեցել են այդ դղյակները, անցել են Հայաստանի սահմաններից դուրս, Լոս Անջելեսում են դղյակներ սարքել, այնպիսի դղյակներ են սարքել, որ արժի 3-4 միլիոն ամերիկյան դոլար, հասկանում ենք, որ այդ 3-4 միլիոնը սրանց համար կոպեկներ է, դա փող չի սրանց համար, որովհետև իրենք, եթե մեղադրվեն 3-4 միլիոն դոլարի ինչ-որ քրեական գործի մեջ, կծիծաղեն դրա վրա, որովհետև խոսքը վերաբերվում է հարյուրավոր միլիոններին, որոնք թալանվել են Հայաստանի Հանրապետությունից։ Եվ այսպես ուշադրություն, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը Սոչիի հանդիպումներից հետո մեկնեց Իրան, Իրանի մայրաքաղաք Թեհրանում իր պաշտոնական այցն է, նա հանդիպելու է Իրանի նախագահ Ռայսի հետ, հանդիպումը տեղի ունեցավ և բավականին ճոխ ընդունելության արժանացրին Հայաստանի վարչապետին և մեծ արարողություններ կազմակերպված։ Վերջին շրջանում Իրանի գործողությունների և հայտարարությունների արդյունքում Ադրբեջանը և Թուրքիան Իրանին համարում են ոչ բարեկամ երկիր, դեռևս թշնամի չեն համարում, բայց բարեկամ էլ չեն համարում, և կարծում են, որ Իրանը Հայաստանի Հանրապետության շահի կողմնակիցն է, և Իրանի
կողմից հարված այն գործողությունը, որ Սյունիքում տեղակայեցին իրենց դեսպանատունը, դա թուրքերը եւ ադրբեջանցիները համարում են քայլ ընդդեմ Ադրբեջանի, որովհետեւ Ադրբեջան ուզում է Միջանցք, Իրանը բաց առնում է, որ Հայաստանով Ադրբեջանը կստանա Միջանցք։ Այս հանդիպումը շատ կարևոր է եւ նշանակալի նաեւ Հայաստանի անվտանգությանը։ Իրանը իր զորքերը տեղակայել է Ադրբեջանի այդ սահմանին, որովհետև այդ հատվածներում լարված էր, չնայած նրան, որ Իրանը շնորհավորել էր Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը վերականգնելու առիթով, այսինքն որ Ղարաբաղը Ադրբեջանը կարողացել է գրավել, բայց արի ուտես, որ Իրանը դրանից հետո Ադրբեջան հետ որոշ անհամաձայնություններ է ունենում, Ադրբեջանը ասում է, որ Ղարաբաղի գրավումը շնորհավորում եք, այդ մարդասպանությունը ողջունում եք, ապա ինչու իմ ձեռքերը չգցեմ Սյունիքի վրա, մեկ այլ տարածքների վրա, որոնք պատկանում են Հայաստանին, եւ եթե ես ունեմ ուժ, ապա դա կարող եմ ինձ վերցնել։ Բայց արի ուտես, որ ոչ, այս դեպքում արդեն կան որոշ երկրներ, որոնք չեն հանդուրժում եւ որոնք իրենց հստակ գործողություններն են անում։ Կան երկրներ, որոնք կոչ են անում Հայաստանին ու Ադրբեջանին սահմանին լարվածության դեպքում պահպանել հրադադարի պայմանավորվածության ռեժիմը, բայց սա չի ազդել Ադրբեջանի վրա երբեք, Ադրբեջանը դրանք միշտ էլ արհամարել է եւ չնայած նրան, որ այդ երկրները երբ զգացել են, որ արհամարական վերաբերմունք ունի Ադրբեջանի նախագահը իրենց նկատմամբ, իրենք շարունակել են նույն ձևով, երբ լինի կրակոցներ, կոչ անեն, որ կոչ են կանում դադարեցրեք կրակոցները ու շարունակեն իրենց բնականոն կյանքը, նույնիսկ չհետաքրքրվելով, թե ինչ տեղի ունեցավ իրենց կոչից հետո հայ-ադրբեջանական սահմանին։ Մի խոսքով, իրենք շատ են ուզում խորանալ այս թեմայի մեջ, բայց եթե խոսքը վերաբերվում է հարևան Իրանին, ապա Իրանը սահմանակից երկիր է եւ նաեւ ունի իր շահերը այստեղ, նույնիսկ անվտանգային շահեր, եւ բնականաբար այդ շահերից ելնելով ինքը ինչքան էլ ցանկություն չունենա, միևնույն է, ինքը պետքա ներգրավված լինի այդ գործողությունների մեջ, եւ Իրանը պետքա իր խոսքը միևնույն է ասեր։ Եվ այս դեպքում խոսքը Ադրբեջանի եւ Թուրքիայի դեմ էր, դրա համար էլ թուրքերն ու ադրբեջանցները խառնվել են իրար, եւ Հայաստանի վարչապետի այցը Իրան եւս մեծ պատմություն են սարքել, որ սա նոր արձակում է իրենց դեմ, եւ Ադրբեջանը ու Թուրքիան Իրանին չեն ներելու ու հանում են Իրանին իրենց գործընկեր պետությունների շարքի։ Իրանի հետ խաղալը այդքան էլ հեշտ չէ, Իրանը այնպիսի երկիր է, որ նույնիսկ Թուրքիան է դողում Իրանից, Իրանը թույլ չէ, ուղղակի հանգիստ է, Թուրքիան օրինակ ներգրավված է ցանկացած պատերազմական գործողություն։